Ողջույն բոլորին, ձեզ հետ եմ ես, Տիկո Մարսը, և այսօր ես ձեզ ցույց կտամ, այլ շուտ ոչ թե ես, այլ քուրս, ինչպես սարքել համով պեչենի։ Հիմա ցույց կտանք ինգրեդիենտները։ Պետք է 1,5 բաժակ ալյուր կամ էլ 300 գրամ, 2 հատ ձու, կես բաժակ շագանակագույն շաքար ավազ և սովորական շաքար ավազ, մի պտղուն ձախ, շոկոլադ, M&M's, 100 գրամ կարագ, մի բաժակ սոդա և մի քիչ վանիլին, մի գդալ սոդա և մի քիչ վանիլին։ Թեյ գդալ։ Հիմա Վարշակ սա գիտի ինչ անել, ես կասեմ ինքը ինչ է անում։ Հիմա լցնում ենք կարագը։ Սկսում ենք տրորել։ Հետո լցնում ենք շաքարը։ Ու նորից սկսում ենք խառնել։ Շաքարը նույնպես խառնեցինք և հիմա մենք ավելացնում ենք ոչ թե մի ձու, ոչ թե երկու ձու, այլ մի։ Մենք խառնեցինք, թե քանի հատ ձու անել։ Ու այս ձուն նույնպես խառնում ենք։ Քանի Մաշան խառնում է շաքարը, ձուն ու կարագը, ես միացնեմ մեր դուխովկան։ Պետք է լինի 180 աստիճան։ Հիմա ավելացրինք մի պտղուն ձախ ու նույնպես խառնեցինք։ Հիմա լցնում ենք վանիլինը։ Սոդան մենք հետո կանենք։ Հիմա ես հիմա ալյուրը կամաց-կամաց, հիմա ալյուրը կամաց-կամաց սկսում ենք ավելացնել։ Հիմա որոշեցինք խառնել ոչ թե պատառաքաղով, այլ գդալով։ Ինձ ավելի հարմար կլինի։ Հիմա սկսեցինք շոկոլադը մանրացնել։ Էս այդքան էլ կարևոր չէ, թե ոնց կանեմ, որովհետև դա խառնել է խմորի։ Հիմա ավելացնենք սոդան։ Լցնում ենք շոկոլադը։ Հետևեք, որ ամանը խոնավ չլինի, որ սենց չլինի։ Ու սկսում ենք ձեռքերով սենց խառնել։ Իսկ հիմա արդեն սկսում ենք շարել պեչենիները, ինչ ա սրա անունը։ Տապակ։ Տապակի վրա։ Հայերենի դասեր Մաշայից։ Հիմա պետք է սենց գնդիկներ սարքենք ու մեջը ամեն մեկի դնենք 3 հատ M&M's։ Կարանք շագանակագույն չդնենք, որ գունավոր լինի։ Դե առանձնապես կապ չունի։ Արմենիա forever։ Այսպես անում ենք բոլոր խմորի հետ։ Հուսով եմ երկու Դեպի կարանք մի քիչ ավելի մեծ սարքենք։ Հուսով եմ M&M's-ները կհերիքեն։ Մի հատ էլ ես։ Շագանակագույն կեր։ Կշարունակենք, երբ որ արդեն սաղ շարենք։ Եվ այսպես բոլոր պեչենիները եղան 8 հատ։ Ու հիմա պետք է դնենք դուխովկին։ Ու մեկ էլ, հա, մի բան զգուշացնեմ, M&M's-ները պետք է լինեն նենց պոպոքով լինեն։ Շատ պարտադիր չի, պրոստը մենք մտածեցինք, որ ավելի համով կլինի տենց։ Հիմա պետք է սպասենք 20 րոպե։ Այսպես պեչենիները արդեն պատրաստ են, կարանք արդեն բացենք, հանենք։ Զգուշ, որ այստեղ տաք է։ Հիմա նայեք ինչքան մեծ պեչենի երևում։ Սրանք պետք է թողել լրիվ սառի։ Հեսա լրիվ սառի ու մի հատ կփորձեմ։ Եվ այսպես պեչենիները սառեցին ու կարամ փորձեմ։ Մի քիչ պնդոտ է, բայց համով է։ Եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, դրեք լայքեր, բայց ոչ այստեղ, այլ վիդեոյին, բաժանորդագրվեք ալիքիս, այսքանը։ Пока։